Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Եվ այսպես Լորեթի երիտասարդների հերթական հավաքանգիստն է տեղի ունեցել Ծաղկաձորում ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի հովանավորությամբ։ Վերջին տարիներին հավաքանգստի մասնակցել է 2000-ից ավելի երիտասարդ։ Սարգիս Գոգորյանն է պատմում։ Ունենք մեծ ակնկալիքներ, շատ հետաքրքիր է անցնելու։ Առաջին անգամ եմ մասնակցում ծրագրին և հուսով եմ, որ հետաքրքիր ու լավ ժամանակ անց կկացնեմ, բացի այդ ձեռք կբերեմ բնականաբար լավ ու նոր ընկերներ, ինչպես նաև նորանոր գիտելիքներ։ Պատգամավոր Կարեն Կարապետյանը կրթության ոլորտը կարևորել է մշտապես մանկապարտեզի սան, դպրոցական, ուսանող, մանկավարժ ու կրթօջախ մշտապես վերջինիս ուշադրության կենտրոնում են։ Անցած տարիների ընթացքում 2000-ից ավելի լորեցի ակտիվ երիտասարդներ իրենց երրորդ հանգիստն են անցկացրել Ծաղկաձորում։ Հերթական ավանդական երրորդյան կրկին համախմբել է վերջիններիս։ Կարեն Կարապետյանի նպատակն է այս կերպ հնարավորություն տալ երիտասարդներին դրսևորվել, հանդես գալ նոր նախաձեռնություններով, ձեռք բերել նոր ընկերներ, դառնալ ավելի միասնական, համատեղ քննարկել խնդիրներն ու առաջ քաշել դրանց լուծման ուղիներ, ստեղծել կապեր ու նախանշել հնարավորությունները, եւ այդ ամենը ձևավորված դրական դաշտում թիմային հոգեբանությամբ։ Բացի նշվածները, շատ երիտասարդներ չունեն հանգստի հնարավորություն, բայց ցանկությունն է մեծ, որը շնորհիվ այս նախաձեռնության կատարվում է։ Ազգային ժողովի պատգամավոր պարոն Կարեն Կարապետյանը մեծ դեր և նշանակություն տալով հայ երիտասարդությանը նմանատիպ միջոցառումների աջակիցն է լինում և իր անմիջական ուշադրության և հովանու ներքո մենք կազմակերպում ենք նշված հավաքները և ամեն ինչ արվում է, որ և կազմակերպչական և բովանդակային առումով միջոցառումները անցնեն բարձր մակարդակով, պատշաճ ձևով կազմակերպեն բոլոր տեսակի միջոցառումները և ամեն ինչ արվում է, որպեսզի մեր ուսանողները, մեր երիտասարդները իրենց հանգիստը լիարժեք վայելեն։ Եվ համոզված են, որ հավաքի ավարտից հետո, երբ որ մեր երիտասարդները կվերադառնան իրենց հայրենի քաղաքները կամ համայնքները, իրենք միմիայն լավ տրամադրությամբ և դրական հիշողություններ կունենան այս հավաքների հետ կապված։ Երիտասարդական հավաքի բոլոր օրերը անցնում են նախապես մշակված հագեցած օրակարգով, երիտասարդներին հուզող հարցերի քննարկումներ, ինտելեկտուալ խաղեր, մշակութային ու սպորտային միջոցառումներ, ուրախ ժամանց, ճանաչողական էքսկուրսիաներ ու ակտիվ շփումներ։ Վերջնական արդյունքում ավելի նախաձեռնող ու ավելի միասնական երիտասարդներ, հանուն որոնց Կարեն Կարապետյանը տարիներ շարունակ ստեղծում է երրորդյա հանգստի հնարավորությունը։ Չէ սպասում, որ այսպիսի բարձր մակարդակով կկազմակերպվի, շատ շնորհակալ եմ Տաշիր հիմնադրամին։ Ձեռք բերեցինք նոր ընկերներ, տարբեր մրցույթների և մրցաշարերի միջոցով մեր մեջ որոշեցինք լավագույնին, չնայած լավագույնն ասել մի քիչ կարելի չակերտավոր ասել, քանի որ այստեղ ընկերական մրցաշարեր էր, բայց դրանք էլ տվեցին իրենց արդյունքը։ Երրորդյա հանգստի շնորհիվ ես կարողացա իմ հաղորդակցման շրջանակները ընդլայնել և այն հնարավորություն տվեց ինձ ավելի և ավելի, այսպես ասած, իմ պոտենցիալը օգտագործել և այն կոմպլեքսները, որ կար, ընթացքում վերացան այդ կոմպլեքսները։ Բավականին հագեցած էր, ես թվում է ակտիվ հանգստի համար սրանից ավելին հարկավոր չէ։ Հանգստի ընթացքում էլ ավարտին էլ երիտասարդները արձանագրում են հույսերը արդարացան, բայց և պատասխանատվությունը մեծացավ, եթե միասին ավելին կարող են ինչ ու չանել, հարցնում են, ակտիվ հանգստին պետք է փոխարինի ակտիվ գործը։ Շատ ենք լսել Տաշիր բարեգործական հիմնադրամի մասին, մասնակցությունս առաջի անգամ էր, և ինձ այս կազմակերպությունը տվեց շատ ընկերներ, լավ մարդկանց հետ շփում և շատ լավ ժամանակ։ Շփվելու հնարավորություն, ազատ լինելու, չկաշկանդվելու ու ընկերություն ձեռք բերելու։
Այս երրորդյա հավաքը շատ ընկերների մեծ ամասնությամբ ձեռք բերում եւ այլ ընտանոթություններ քաղաքի ակտիվ մասայի հետ ավելի մտերիմ շփում, այնպես որ շատ լավ տպավորություններ, կարծում եմ, որ նմանապիտի այլ միջոցառումներ կազմակերպի, հաջորդ անգամ նույնպես մեծ սիրով կմասնակցեմ։ Շատ շնորհակալ ենք Կարեն Կարապետյանից, որ նմանատիպ միջոցառումներ կազմակերպում է, որովհետև պետք է մեր երիտասարդության այսպիսի միջոցառումներ։ Երիտասարդների հանգիստը հերթական էր, բայց ոչ վերջինը Կարեն Կարապետյանի որոշմամբ հաջորդ ծրագրին կմասնակցեն Լոռու մարզիային ուսանողները, ովքեր սովորում են Երևանի բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Հոսոլե, հոսոլե միո, ստայ ֆրոնտե ատե, ստայ ֆրոնտե ատե։ Տեղափոխվենք Մարգահովի Թամայն, այստեղ ինտերնետային կայք է ստեղծվել առաջադեմ երիտասարդների կողմից, իսկ հասարակական կազմակերպությունը կվերհանի համայնքի խնդիրները։ Այս մասին Անի Հարությունյանից։ Մարգահովիտում տեղի ունեցավ lorinfo.com կայքի շնորհանդեսը եւ Մարգահովիտի երիտասարդական կենտրոնի որպես հասարակական կազմակերպության բացման արարողությունը։ Կայքը ունի 2 ամսվա պատմություն, իսկ երիտասարդական կենտրոնն ունի արդեն 9 տարվա վաղեմություն, սակայն որպես հասարակական կազմակերպություն գործում է ապրիլ ամսից։ Միջոցառմանը ներկային Մարգահովիտի ակտիվ երիտասարդությունը, պաշտոնատար անձինք եւ հյուրեր, ովքեր հետագայում կհամագործակցեն թե նորաբաց կայքի եւ թե հասարակական կազմակերպության հետ։ Ինչպես նշեց lorinfo.com կայքի խմբագիրն, այն բաղկացած է մի քանի բաժիններից։ Կայքը կտեղադրվեն Մարգահովիտի 9-ամյա Զորավիկ թերթի, ինչպես նաև դսեղ համայնքում գործող թերթերի էլեկտրոնային տարբերակները։ Ինչպես կայքը, այնպես էլ հասարակական կազմակերպությունը կզբաղվեն համայնքային խնդիրների վերահանմամբ եւ լուծման ուղիների հայտնաբերմամբ։ Վերջիններիս գործունեությունը կնպաստի գյուղական համայնքում երիտասարդների ակտիվ գործունեությանը եւ ինքնադրսեւորման հնարավորություն կտա։ Ամիսներ առաջ Մարգահովիտի երիտասարդական կենտրոնի թիմի անդամները ներկայացել էին ինֆոտան մարտամեջ սոցիալ նորարարական հավաքին գաղափարով, որպեսզի ստեղծվի մի հարթակ, որում կքննարկվեն համայնքային խնդիրները։ 2 ամիս առաջ կյանքի կոչվեց lorinfo.com կայքը՝ միտված վերհանելու համայնքային խնդիրներն ու հարցերը։ Եվ lorinfo.com կայքը եւ Մարգահովիտի երիտասարդական կենտրոն հասարակական կազմակերպությունը Մարգահովիտի երիտասարդներին հնարավորություն կտան վարել ակտիվ հասարակական կյանքի նպաստ իրենց համայնքի։
Անի Հարությունյան, Ամլետ Պապանյան, Մոլորակ, Մարգահովիտ։ Վենեզորի Սադնովայի անվան զբոսայգում բացվել է փողոցային մարզաձևերի մասնագիտացված մարզահրապարակ, կարմի ժապավենը կտրել է համայնքի ղեկավարը, այս մասին Հերմինե Յավրյանից։ Ասում են սթրիթ վորքաութով զբաղվելու համար պետք է երկու բան՝ մարզահրապարակ և ցանկություն։ Վանաձորում արդեն կա մարզահրապարակ, մնում է հաղթահարել ալարկոտությունն ու գործի դնել մկանները։ Մասսայական սպորտի և առողջ ապրելակերպի որոնման ուղված քայլերը տանում են դեպի Վանաձորի քաղաքային այգի, որտեղ կայացավ սթրիթ վորքաութ մասնագիտացված մարզահրապարակի բացման հանդիսավոր արարողությունը։ Մարզահրապարակը կառուցվել է Մարտիրոս Մինասյանի և Հմայատ Ղարագյոզյանի անձնական միջոցներով, Վանաձորի քաղաքապետարանի աջակցությամբ։ Արարողության մասնակիցները հանդես են գալիս ողջույնի խոսքով։ Большое спасибо за указанную гостеприимность. Я очень полюбил Վանաձոր։ Շատ շնորհակալություն ցուցաբերած հյուրընկալության համար։ Ես շատ սիրեցի Վանաձորն ու վանաձորցիներին, քանի որ այս մարզահրապարակը տեղացի բարեգործների ճանկերի շնորհիվ է կառուցվել։ Շնորհակալություն, որ ընդունեցիք, որ աջակցեցիք։ Հիմա Վանաձորն ունի հիասքանչ մարզահրապարակ և կարելի է ասել, որ Վանաձորն առաջինն էր այն քաղաքներից, որտեղ նման մարզական հրապարակ է կառուցվել։ Քանի որ մեր քաղաքը իրոք մարզական քաղաք է, ունենք բավականին աշխարհի չեմպիոններ, Եվրոպայի չեմպիոններ, օլիմպիական մրցանակակիրներ, և դրանք պետք է շարունակվեն։ Պետք է շարունակվեն ինչի շնորհիվ, այսպիսի խաղահրապարակների շնորհիվ, որպեսզի մեր մանուկները կարողանան հենց այդտեղ զարգացնել իրենց մկանները և տեղափոխվեն իսկական սպորտ։ Համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանը նախաձեռնությունը ողջունելու զուգահեռ հայտարարությամբ է հանդես գալիս։ Ես երկար չեմ ուզում ելույթ ունենամ, քանի այգին այս անբարեկարգ վիճակում է, ես որոշել եմ այս այգում ելույթ չունենամ, հուսամ հաջորդ անգամ այգին կլինի բարեկարգ ու ես ելույթ կունենամ։ Ելույթներին հաջորդում են մշակութային համարները, ապա հյուրերը շարժվում են դեպի մարզահրապարակի մուտքը։ Բացումն զարարող կարմիր ժապավենը կտրվում է, սկսվում է իսկական շոու։ Պտույտներ պտտածողի վրա, թռիչքներ, մարզանքներ և ոչ միայն, գեղեցիկ համարներով հանդես են գալիս Վորքաութ Հայաստանյան Ֆեդերացիայի մայրաքաղաքի ժամանած և վանաձորցի ատլետները, ապա չորենցավանի ժամանած փոքրիկ բրեյք դանսերները։ Համարներով զարմացնում ու հիացմունք է պատճառում սթրիթ վորքաութի չեմպիոնը, որի բութ մատերի վրա կատարած մարզանքը նախատեսվում է գրանցել Գինեսի աշխարհի ռեկորդների գրքում։ Վորքաութի Հայաստանյան Ֆեդերացիան իր գործունեությունը սկսել է 2012 թվականից, սակայն որպես ֆեդերացիա գործում է 2013-ից։ Ֆեդերացիան կազմակերպում է մասսայական սպորտային միջոցառումներ, փառատոներ, կառուցում ժամանակակից մարզահրապարակներ։
Մարզվել կարող են բոլորը, սկսած 6 տարեկանից։ Մարզահրապարակում կան տարբեր բարձրության ձողեր, իր խոսքում նշում է ֆեդերացիայի նախագահ Արթուր Հարությունյանը։ Մարզումներն անվտանգ են, քանի որ ատլետները թե ուժային և թե տեխնիկական վարժությունները կատարում են միայն իրենց քաշի հաշվին։ Այսպիսով տրավմաների հավանականությունը հասցվում է նվազագույնի։ Բացի այդ, վորկաուտի սիրահարների համար ստեղծված են բոլոր պայմաններն ու հարմարությունները, անգամ ձմռան ամիսներին մարզումները չդադարեցնելու համար։ Նորակառույց քաղաքային մարզահրապարակում սթրիթ վորկաուտի ատլետները նախատեսում են անցկացնել քաղաքային մրցումներ, կազմակերպել մարզամշակութային միջոցառումներ, ներածնելու համար երիտասարդների առօրյան ու խթանելու մարզաձևի տարածումը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Սթրիթ! Վորկաուտ! Սթրիթ! Վորկաուտ! Սթրիթ! Վորկաուտ! Եվս մեկ մարզական լուր տաշիրում տեղի ունեցել բասկետբոլի առաջնություն Վանաձորի ու տաշիրի թիմերի միջև հաղթողների մասին եւ առավել մանրամասն Վաչե Մատինյանից։ Տաշիրում անցկացված 2001-2002 թվականներին ծնված պատանիների և աղջիկների բասկետբոլի մարզային բաց առաջնություն, որին մասնակցում էին Վանաձորի և Տաշիրի թիմերը։ Երրորդ անգամ անցկացվող առաջնության նպատակը զարկ տալ բասկետբոլ մարզաձևի հետագա զարգացմանն ու մասսայականացմանը։ Մրցաշարը ընթացավ Տաշիրի մարզադպրոցում և տևեց 2 օր։ Եզրափակչում էլ մասնակից թիմերը պայքարեցին միմյանց դեմ հաղթողի կոչումը նվաճելու համար։ Բասկետբոլի այս տարվա առաջնությունը նվիրված էր Արցախյան պատերազմում զոհված հերոսների հիշատակին։ Մասնակից թիմերը ոչ միայն պայքարում են հաղթանակի համար, այլ նաև փորձում էին իրենց ուժերը առաջիկայում անցկացվող մրցաշարերից առաջ։ Մրցաշարի ընթացքում բացի ռազմային ասիրական դաստիարակությունը, մասնակիցները ձեռք բերեցին նոր ընկերներ, վերջիններս անհամբերությամբ սպասում էին յուրաքանչյուր մրցումներին։ Չնայած մենք մասնակցում ենք փոքր թիմով, բայց դա մեծ փորձ է։ Ճիշտ է, մեր մեջ պայքարի ոգին կա, բայց դա չի նշանակում, որ եթե ինչ-որ մեկը հաղթի կամ պարտվի, դրանով ինչ-որ բան է փոխվում։ Շատ հաճելի է, որ կա այսպիսի միջոցառում։ Արդեն երկրորդ տարին է ես մասնակցում եմ մրցույթին և շատ գոհ եմ։ Տաշիր հաճախակ ենք գալիս մրցույթի, շատ գոհ ենք կազմակերպվածից։ Այս հանդիպումները, այս մրցույթները իրենց դրական ազդեցություն են ունենում նաև նրանց շփման և փորձի փոխանակման և տարատեսակ այլ սպորտային արժեքների, որոնք կարևոր են իհարկե մարզիկի զարգացման գործում։ Վանաձորից մրցաշարին ներկայացել էին Տարոն և Կենտրոն մարզադպրոցների թիմերը, իսկ Տաշինը ներկայացել էր իր մարզադպրոցի թիմով։ Պայքարի արդյունքում տեղաների մրցապայքարում երրորդ տեղը գրավեց Տարոնի թիմը, երկրորդ տեղում Վանաձորի Կենտրոն թիմը, իսկ հաղթող ճանաչվեց Տաշիրի թիմը։ Աղջիկների մրցապայքարում երրորդ տեղը գրավեց Տաշիրի թիմը, երկրորդ տեղը Վանաձորի Տարոնի թիմը, իսկ առաջին տեղը Վանաձորի Կենտրոն մարզադպրոցի թիմը։ Վաչե Մատինյան, Ռոբերտ Աբրամյան, Մոլորակ, Տաշիր։ Թողարկման այս հատվածում խոսենք Լեջան համայնքի խնդիրների մասին, այստեղ խմելու ջրի փոխարեն ստիպված են մարդիկ օգտագործել ոռոգման ջուրը։ Այս մասին խոսիմ գործընկերը։ 25 տարի արդեն Լոռու մարզի Լեջան համայնքում բնակիչները զրկված են խմելու ջրից, փոխարեն օգտագործում են կենցաղային և ոռոգման նպատակներով հատկացված ջուրը։
Մինչ խորհրդային փլուզումը համայնքում իրականացում էր խմելու ջրի մատակարարումը, սակայն ԽՍՀՄ-ի փլուզումից հետո այն դադարեցվեց։ 20 տարուց ավելի լեջանցիները խմելու ջրի փոխարեն օգտագործում են սարարից հոսող աղբյուրների ջուրը։ 3 տասնյակից ավել աղբյուր միացվել են և լցվում են համայնքի ջրավազան, որտեղից էլ ջուրը բաշխում է բնակիչներին առանց քլորացման։ Դեր սովետական տարիներին խմելու ջուրը վերցվում է Նոյեմբերյանի ջրատարից, սակայն ներկայումս բնակիչները բավականին միջոցներ չունեն վճարելու և ջրի, և ջրամողիչի ծախսած էլեկտրաէներգիայի համար։ Իսկ եթե ֆինանսական հարցն էլ լուծվի, ապա դրան հաջորդում է ևս մեկ մասշտաբային խնդիր. համայնքի ջրամատակարարման ցանցը հիմնանորոգման կարիք ունի։ Եթե ներկայիս վիճակով իրականացվի ջրամատակարարում, ապա մոտ 70% ջրի կորուստ կլինի։ Համայնքի ղեկավար Արմեն Մկրտչյանը նշում է, որ տարիներ առաջ Save the Children կազմակերպության հետ միասին համայնքում մոտ 3.5 կիլոմետր երկարությամբ խմելու ջրի ճրագիծ է կառուցվել։ 3 կիլոմետր ներդրում, իրանք են արել 500 մետր համայնքը, ու աշխատանքը համայնքի կողմից։ Ես դա կազմակերպել եմ համայնքի կողմից, այդ գործը արվել է, բայց չի բավարարում այդ ջրաքանակը։ Համայնքի բնակիչները օգտվում են նաև գյուղի աղբյուրից, որը ըստ իրենց խմելու համար պիտանի միակ աղբյուրն է, սակայն աղբյուրից հոսող ջուրը ևս սարերից եկող առանց քլորի ջուր է։ Աղբյուրը գտնում է համայնքի կենտրոնում և յուրաքանչյուր օր, ըստ լեջանցիների, մաքուր ջուր ունենալու համար նրանք դույլերով կրում են դեպի տուն։ Ջուր չունենք, հիմնական օգտվում ենք այս աղբյուրից, ես էլ կարելի ասել եմ մաքուր, մաքուր չի, բայց էլի օգտվում ենք մենակ էջի։ Մոտ 1000 բնակիչ ունեցող համայնքի խնդիրը միայն խմելու ջրի լուծմամբ չի ավարտվում։ Այստեղ մեծ խնդիր է նաև մշակութային ու սպորտային օջախների, զբաղմունքի վայրի, համայնքի դպրոցի և մանկապարտեզի վերանորոգման ու ջեռոցման հարցերը և այլ խնդիրներ։ Վաչե Մատինյան, Մոլորակ, Լեջան։ Մարզային լրահոսն այսօր այսպիսին էր, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաջողություն։